Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Մարդու համար ամենացավալի փաստերից մեկն է իհարկե ծերացումը։ Մենք ապրում ենք եւ վստահ եմ նաեւ ծերանում։ Սակայն դա միակ միջոցն է ապրելու։ Մեզնից ոչ ոք երաշխավորված չի, որ կապրի շատ երկար եւ մենք բոլորս պետք է մի գեղեցիկ օր ծերանանք, եթե շարունակում ենք ապրել, սակայն գուցե ոչ ոք չեր պատկերացնի, որ հնարավոր կլինի դեղորայքային միջամտությամբ կանխել կամ գոնե դանդաղեցնել ծերությունը, ծերացումը։ Ինչպես եւ ինչու մեր այսօրվա հերոսը որոշեց դիմել նման քայլի, որոշեց անել հետաքրքիր էքսպերիմենտ եւ մասնավորապես ինքն իր վրա, որքանով է այն անվտանգ եւ ինչ կարծիք ունեն այս երևույթի մասին նրա մասնագետները, նրա գործընկերները, բժիշկները, կիմանանք այսօր, մենք ասենք, որ ընդամենը օրեր առաջ համացանցը ողողեց մի տեսանյութ, որը բազմաթիվ քննարկումների, թե դրական, թե բացասական քննարկումների ու շարարկումների առիթ հանդիսացավ։ Տեսանյութի հեղինակը նեյրովիրաբույժ Նիկոլայ Խաչատրյանն է, ով իր յուրօրինակ գիտափորձով ցնցեց ոչ միայն համացանցը, այլև բժշկության ոլորտում հանդես եկավ նոր եւ բավականին համարձակ մոտեցումներով։ Առաջարկում եմ դիտենք տեսանյութը, որից հետո կվերադառնանք ու կհասկանանք, թե ինչ է տեղի ունեցել։ Нейронаука нуждается в обновлении. Там имеются такие глупые ошибки, ну, что не позволяют развитию не только науки, не только клинической неврологии, но и вообще развитию общества и человечества. Везде, где я делал доклады, сообщения, поговорил с людьми, они мне говорят, что надо все это доказать в опытах. Это правда. Я согласен с ними. Но дело в том, что мы не можем проводить опыты на животных. А на человека проводить опыты я не могу, потому что дал клятву врача советского, раз. И второе, законодательство не позволяет. Единственный человек, на который я могу проводить опыты, не переступая закон, это я. Чего и я делаю. Я сейчас провожу на меня опыт омоложения человека. Один из пунктов, главного пункта омоложения – это эндолюмбальное, то есть внутри спинномозгового канала, то есть прямо на мозг введение лекарственных средств. Сегодня я намерен делать себе люмбальную пункцию, выпустить сок, как в народе говорят, и вместо него вводить лекарство, препарат. Такое еще в мире никто не делал. Никто себе пункцию не делал, люмбальную пункцию. Ահա, մենք տեսանյութը շարունակում ենք դիտել, բայց ես առաջարկում եմ հրավիրել մեր առաջին հյուրին, մարդ, որն անմիջականորեն կապ ունի մեր այսօրվա հերոսի հետ, հանրահայտ բժիշկ, ակադեմիկոս, Մոսկվայի ակադեմիական նյարդավիրաբուժական ինստիտուտի պատվավոր պրոֆեսոր, գիտության վաստակավոր գործիչ, պրոֆեսոր Սուրեն Զոհրաբյան. Բարի երեկո. Շնորհակալություն գալու համար, պարոն Զոհրաբյան, ես գիտեմ, որ մեր այս տեսանյութի հերոսը, որին մենք հետո կհրավիրենք արդեն տաղավար, ձեր աշակերտն է եղել, ձեր ուսանողն է եղել։ Նախ կխնդրեի պատմեք նրանից, ինչպիսի ուսանող էր եւ նաեւ արդյոք այսպիսի փորձ է, երբ բժիշկը ինքը իրեն ֆունկցիա է անում ողնաշարից, արդյոք սա խնդիր չի առաջացնի մասնագիտական տեսանկյունից։ Պիտի ասեմ, որ ֆունկցիան անվնաս պրոցեդուրա է, անվնաս միջամտություն է իր տեսակետից։ Ինչ վերաբերվում է Ժիշ Խաչատրյանին, որ ինքն իրեն արել է, դա հերոսություն է, որտեղ ես մի քանի հազար գուցե սկսած պատերազմի տարիներից կատարել եմ ֆունկցիա, բայց երբեք չեմ փորձել, որ ես ինքս ինձ անեմ, շատ դժվար է։ Արդյոք ֆունկցիայից մտցրած հեղուկը կամ այնտեղից հանած հեղուկը պետք է մարդկանց, պետք չի, եւ արդյոք նա կարզի ուղեղի վրա այնքան, որ ուղեղի դրամատուրգությունը, ուղեղի երկարակեցությունը կշարունակվի։ Ըստ ձեզ պետք է այդ հեղուկը,
կազդի, պարոն Զորաբյան։ Ուղեղը նստած է հեղուկի վրա։ Եվ դա փրկում է նրա, որ բազմաթիվ հարվածներ, ֆուտբոլիստ է, թե բաքսյոր է, թե չգիտեմ, շարժում են ուղեղը և նա չի վնասում։ Այս հեղուկը կարելի օրական փոխվում է, մոտարապես 150-200 միլիլիտր արտադրվում է, անցնում է ուղեղի նյութի միջոցով, մաքրում է նյութը և դուրս է գալի ծծվում է։ Նույն այդ ուղեղի մեջ կան հարթոք սարքավորումներ, որոնք հեղուկ արտադրում են և հեղուկը ներծծում են։ Դա վնասական չի։ Պարոն Զորաբյան, որպես ուսանողի, հա, ինչպես կվորակավորեք ձեզ։ Ես կվորակավորեմ շատ հետաքրքիր երիտասարդեր այն ժամանակ և հիմա էլ ես կարող եմ ասել, ինչու՞ն է, ես մի 15 տարի առաջ, առաջին անգամ նա, երբ որ իր կոնցեպցիայով, իր թեորիայով ելույթ ունեցավ, ես ասեցի, որ գիտությունը առաջ է գնում երբեմն ֆանտազիաների միջոցով, սկզում հարկավոր ունենալ իդեա, միտք, գաղափար, ֆանտազիա, նոր նրա շուրջը աշխատել։ Այո, եթե մենք ֆանտազիայի եթե վերցնում ենք այդ տեսակետից, Բժիշկ Խաչատրյանը իսկապես լավ ֆանտազիոր է։ Բայց այդ ֆանտազիայի մեջ կա իրականություն, կա միտք, կա գաղափար, կա ձգտում, որ լավացնել մարդու կեցությունը, լավացնել նրա երկարակեցությունը, ավելի կարևոր է լավացնել նրա մարդկային հնարավորությունները։ Շնորհակալություն, պրոֆեսոր, թույլ տվեք ներկայացնել մյուս մասնագետներին, որոնք մեր տաղավարում են, քանզի մի հարցի շուրջ մենք ունենք տարբեր տեսակետներ։ Բժշկական գենետիկա և առողջության առաջնային պահպանման կենտրոնի բժիշկ, ժառանգաբան Գոհար Շահսուվարյան, բարի երեկո։ Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետի դասախոս Վարդան Խաչատրյան, ողջույն։ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի բժշկական հոգեբանության ամբիոնի վարիչ և ինտրահոգեկան առողջության կենտրոնի գլխավոր հոգեբան Խաչատուր Գասպարյան, բարի երեկո։ Պարոն Գասպարյան, հարցս ձեզ, հոգեբանական տեսանկյունից, հա, սա արդյոք հաղթահարելի բան էր և որքանով այն կարող է ներազդել մյուս մասնագետների վրա, որովհետև արդեն պրոֆեսորն էլ նշեց, սա իսկապես հերոսական մի քայլ էր։ Գիտեք, մի օրինակը իհարկե գիտության մեջ բավարար չէ, որ մենք մի անգամից խոսենք գիտական եզրակացության մասին, որտեղ գիտությունը ներկայացվող պահանջների մեջ շատ կետեր կան, բայց ինձ համար վերջնականապես դեռ հստակ չէ, որն է դրդապատճառները և ինչպիսին է նրա անձի որակները, որով նա առաջնորդվել է։ Ես անձամբ շատ մոտիկից ծանոթ չեմ մեր հարգարժան նեյրովիրաբույժին, հա, բայց ինձ հետաքրքրեց, երբ որ նայեցի ինտերնետում, առայժմ ասել, որ սա նորություն է գիտության համար, նոր խոսք է, ես կարող եմ միայն հոգեբանական տեսանկյունից դատել, որ հնարավոր չէ առանց ապացուցողական բժշկության տվյալների հայտարարել, որ արդեն հայտնաբերված է մարդու երիտասարդացման գաղտնիքը։ Սա մի տեսակ շատ վերամբարձ և ամպագորգոր է թվում իմ կարծիքով։ Մենք անպայման այսօր կխոսենք Նիկոլայ Խաչատրյանի հետ և կհասկանանք նրա տեսության հիմնավորումն ու ապացուցականությունը, իսկ այս պահին թույլ տվեք հրավիրել մեր մյուս երկու հյուրերին՝ Երևանի Նյու Մեդ կենտրոնի նյարդաբան Աիդա Հովանիսյան և Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիոլոգիայի ինստիտուտի ֆիզիոլոգիապես ակտիվ նյութերի հետազոտման լաբորատորիայի վարիչ Արմեն Ոսկանյան, բարի երեկո, համեսեք։ Տիկին Այդա, ձեր կարծիքով գիտության մեջ հնարավոր է այսպիսի առաջ խաղացում, որ կարողանանք կանխել ծերացման պրոցեսը։ Իհարկե, շատ հրաշալի կլիներ, որ միատ հրաշագործ էլիքսիր հայտնաբերվեր, որը միանգամից ներարկենք ողնուղեղային հեղուկի փոխարեն և մարդը երիտասարդանար, ցավոք սրտի, այդպիսի բան կարծում եմ, որ հնարավոր չէ, բայց հնարավոր է մեկ ուրիշ բան, և մարդը երիտասարդ լինում է, երբ որ ինքը առողջ է մարմնապես և հոգով։ Եթե մենք կարողանանք մեր մեծահասակներին, ծերերին, կարողանանք ճիշտ խնամել, ժամանակին իրենց խնդիրները լուծել և իրենց տալ այն, ինչ որ իրենք ուզում են աշխատանք և զբաղմունք և իրենց կարևորությունը զգան, իրանք վստահ են, որ անպայման կլինեն երիտասարդ առանց որևէ էլիքսիրների։ Եվ կարևորը առողջ, մենք իհարկե պետք է խոսենք նաև առողջությունից։ Այո, հիմքում առողջությունն է և հոգեկան և մարմնական։ Պարոն Ոսկանյան, բոլոր վերնշած
կետերը շատ կարևոր են, սակայն մեր այսօրվա հերոսի Նիկոլայ Խաչատրյանի ամբողջ հիմքը հենց ծերությունը կանխելու փաստն է, նաև առողջացնելու օրգանիզմում տեղի ունեցող որոշ փոփոխություններ շտկելով։ Ձեր կարծիքով, հա, մասնագիտական առումով սա հնարավոր է թե ոչ, եւ ծանոթ եք արդյոք նրա գործողություններին մինչև այս։ Ես նախ եւ առաջ ծանոթ եմ, որովհետեւ մեր ինստիտուտում ինքը ունեցել է զեկուցում։ Նա գիտի, որ ես բավական այսպես ասած բան եմ վերաբերվում, մի նորություն չեմ ասի, այստեղ շատ բժիշկներ կան, որ ընդհանրապես բժշկությունը դա ծերացման դեմ է, քանի որ ցանկացած հիվանդություն բուժել, դա վերջի վերջը նշանակում է մարդու կյանքը երկարացնել։ Ինչ վերաբերում է տեսականորեն, իհարկե կարելի է երկարացնել։ Հիմնարար գիտության տեսակետից, որ ես հանդիսանում եմ հիմնարար գիտության ներկայացուցիչ, կարող եմ ասել, որ միանում եմ կոլեգային այն իմաստով, որ գիտեք ինչ, ցանկացած գիտական ինչ որ մի փաստ պետք է լինի կրկնվող։ Դուք երբևիցե մտածել եք, թե ասենք, թե ինչու Նոբելյան մրցանակ ստանում են 30-40 տարի հետո իրենց հիմնական հայտնագործությունը անելուց հետո, ինչու? Որովհետև ցանկացած գիտական փաստ պետք է տարիներով շատ բարձր դասի միջազգային լաբորատորիաների կողմից կրկնվեն, ապացուցվեն, որ դա կրկնվող փաստ է, որ դա իրոք հանդիսանում է երևույթ, նոր դա արդեն կարելի է բարձրաձայնել։ Դուք կարծում եք, որ այդ գործողությունների հիմքում դեռ գիտական ապացույց է ընկած։ Ես կարծում եմ, որ ասած լատիներեն դա pia desideria, այսինքն ուղղակի բարի ցանկության ոլորտ է դեռ, որը դեռ չի դարել հիմնական ապացուցված գիտական երևույթ։ Շնորհակալ ենք, դարձել է թե ոչ կիմանանք անմիջապես կարճատև դադարից հետո մարդկային գործոնն այսօր շատ հետաքրքիր թեմա է արծարծում։ Էլ չենք լինի մենք 20 տարեկան, այսպես կիսաերգիցական, կիսահումորով ենք խորագրել, բայց իրականում խոսում ենք շատ լուրջ թեմայից եւ հարգարժան հյուրեր ու բժիշկներ են նստած մեր տաղավարում։ Հրավիրենք մեր այսօրվա հերոսին, մարդ, որը ի վերջո խիզախել է ինքն իրեն ֆունկցիանել, սա շատ դժվար բան է։ Նիկոլայ Խաչատրյանը մեր այսօրվա հյուրը, նեյրովիրաբույժ, բժշկական գիտությունների տեխնացու։ Բարի երեկո, բարի գալուս, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, զբաղեցրեցիք ձեր ուսուցչի կողքին ձեր տեղը։ Հետաքրքիր է, որ նա տվեց բացառիկ դրական որակումներ, բայց հետաքրքիր մի նյուանսով, որ երևակայություն պետք է ունենա մարդը, հա, բայց հիմքով։ Գիտնական գիտական հիմքով։ Կասեք, խնդրում եմ, ինչու՞մ է ձեր թեորիան առհասարակ։ Նախ ես թեորիա չունեմ, այն ինչ որ ես առաջարկում եմ, հիպոթեզներ են։ Այդ հիպոթեզները այս տեսանյութի հետ ունեն միայն 1.01% կապ։ Եթե ներգանգային ճնշումը բարձր է, ապա տվյալ անձնավորության մոտ արյունը գնում է դեպի կեղև, ենթակեղև արյուն քիչ է ստանում։ Դա լինում է նորմալ ժամանակ, երբ որ մենք աշխատում ենք այս պահին։ Երբ որ մենք քնում ենք, մեր ներգանգային ճնշումը իջնում է։ Այդ ժամանակ կեղև արյունը զրկվում է եւ ենթակեղևը ակտիվանում։ Ստացվում է այնպես, որ քնքունը եւ արտուն վիճակը կարգավորում է ներգանգային ճնշումը։ Տարիների հետ ներգանգային ճնշումը աշճանաբար սկսում է բարձրանալ, քանի որ ողնուղային հեղուկի ներծծումը դժվարանում է ուղեղի թաղանթները, փափուկ թաղանթը։ Աշճանաբար սկսում է վատ ներծծել հեղուկը, բարձրանում է ներգանգային ճնշումը եւ առաջանում է ենթակեղևի քրոնիկական արյան անբավարարություն։ Իսկ ենթակեղևում կան ռետիկուլար համակարգ, որին համարում են ակտիվացնող համակարգ, կան հորմոնալ, վեգետատիվ եւ նյութափոխանակության համակարգերը։ Ստացվում է իմ ասածից այն, որ եթե մեր ներգանգային ճնշումը երկարատև բարձր է, մենք ունենք արախնոիդիտ, ինչ որ խնդրեմ, բարձանում է ներգանգային ճնշումը։ Նման դեպքում ենթակեղևը տուժում է եւ մարդկանց մոտ առաջանում է նևրոզ, ռետիկուլար անբավարարություն, դա ինձ համար նևրոզը դա է, ուրիշ ոչինչ։ Առաջանում են հորմոնալ խանգարումներ, էնդոկրինոլոգի մոտ են բուժվում, վեգետատիվ խանգարումներ թերապևտների, նեյրոցիրկուլատորին դիագնոզ ասեք դնում են, եւ նյութափոխանակության խանգարումներ, աթերոսկլերոզ, դարի համար առաջին բանը մարտահրավերը։ Հիմա այս գործողությունը, այն դեղորայքը, որ ես մցրել եմ, մի քիչ ես ճոխացրած եմ ասում էլեքսիր եւ այլն, նպատակը, մոտիվացիան ո՞րն է։
Մոտիվացիան այն է, որ ես ցանկանում եմ ուշադրություն հրավիրել, որպեսզի մեր աշխատողները, գիտնականները, բժիշկները բոլորը զբաղվեն այն հիպոթեզներով, որոնք ես ներկայացրել եմ համաշխարհային կոնգրեսում։ Հիմնական հիպոթեզը, որը դուք առաջադրում եք, հիմնական հիպոթեզը, հաղորդագրությունը այս տեսանյութի։ Եթե մարդը իրենից ներկայացնում է բիոէլեկտրական մի համակարգ, բիոքիմիական եւ էլեկտրական, ապա ծերացումը կամ նրա դինամիկան, առողջացում, հիվանդացում, ընդհանրապես մարդու օրգանիզմի կենսագործնեությունը պայմանավորված է այդ բիոհամակարգից։ Այդ համակարգը իրենից ներկայացնում է ըստ Պավլովի, եկեք չասենք ըստ ինձ, որտեղ ինքը Պավլովը հերկեցի ռեֆլեքսի ուսմունքը, ասելով, որ ենթակեղևը ակումուլատոր է ուղեղի համար։ Եթե ռետիկուլյար սիստեման թուլանում է, ապա մարդը աստիճանաբար մարում է։ Ես ԵԳԵ-ի մանում եւ տեսնում, տարիքով մարդկանց ԵԳԵ-ն աստիճանաբար նվազում են, իսկ եթե նա արդեն կեղևն է կորցնում, նա լեր ուրիշ փոխվում է։ Այսինքն տարիների հետ մեր հոսանքները նստում են։ Երբ որ ես ասում եմ, երբ տարբերություն, ես զգում եմ, ես արդեն 60 եմ, ես չեմ կարծում, որ այդքան եմ բարեբախտաբար պրոբլեմներ չունեմ։ Քանի՞ տարեկան 60։ 60, այո։ Ես առաջարկում եմ այս պահին դիտենք մի տեսանյութ, որն արվել է անմիջապես 15 օր հետո, հա, այդ տեսանյութը նկարահանվել է եւ մենք կարող ենք տեսնել նաեւ փոփոխությունը եւ հասկանանք ինչի մասին է խոսքը, համեցեք։ Я нейрохирург Николай Хачатрян. И начинаю второй раунд эксперимента на себя. Второй раунд моего эксперимента заключается в том, что путем люмбальной пункции я буду изменять свое внутричерепное давление и за это время проводить электроэнцефалограмму. Этим хочу показать, что при высоком внутричерепном давлении активируется кора, то есть в активном состоянии находится кора, а когда спускается внутричерепное давление, кора отключается и активируется подкорка. Начинается эксперимент. О сути уже я доложил. Сейчас подключен аппарат электроэнцефалографии. Данные показываются на мониторе и на телевизоре. Спереди лайв-камера показывает мое лицо. И вот давайте понаблюдаем ЭЭГ. Сейчас я закрываю глаза, расслабляюсь. Когда открываю, амплитуда волн снижается. Это означает, что кора активируется. Сейчас опять закрываю. Не открываю, ладно. Сейчас мы начинаем эксперимент, люмбальную пункцию. Процедуру мы посмотрим. Ну, начинаем люмбальную пункцию. Եվ արդեն այս մասից ես էլ չեմ նայու։ Խորհուրդ է տրվում թույլ նյարդեր ունեցող մարդկանց չնայել։ Դա ոչ հայտնագործություն է, ոչ էլ բան։ Այո։ Իսկ ինչի՞ եմ ես կատարում ինքս ինձ, մոտիվացիայի մյուսը նա է, որ եթե հնարավոր է տեխնիկապես կատարել գոտկային պունկցիա։ Կստատի իդեպ ցավոտ է բավականին, դժվար է, ծանր է։ Ես կարողացել եմ դա անել հաղթահարելով ցավը։ Եթե կարող այս 3 տարեկան երեխայի ներկայությամբ, չէ, չէ, 3 տարեկան, N1-ը պապին, իր մեծ պապի մոտ է երևի։ Չէ, ասենք դա էլ մի քիչ բժշկական տեսակետից։ Իմ տղան 7-րդ դասարանում արդեն լվացվել է ինձ հետ օգնելու համար։ Ընտանիքը, բժիշկների ընտանիքը, տղաս աղջիկս նյուրովիրաբույժներ են։ Նորմալ տարօրինակ բժիշկներ։ Չէ, չէ, 4-րդ ֆունկցիա բանը, ֆունկցիան ատանելու է երեխաս աղջիկս ուսումնարանի ուսանողը։ Բժշկական կոլեգիա։ Այսինքն դուք արդեն պրակտիկ գործողություններ եկացել, բան Խաչատրյան միոպը։ Հիմա էստեղ ասեմ, եթե 3 տարեկան երեխան կարողանման նկարել, ի՞նչն է մեզ խանգարում ակնահատակը նկարահանել։ Տեսեք, ես այս թեմայով խոսել եմ ակնաբուժների հետ, Հալա Հայաստանում այդ միջների հետ, խնդրել, որպեսզի այս հարցը դրվի բժշկության մեջ շատ խիստ։ Նկարեն, որ ինչի։ Նկարեն ակնահատակը եւ յուրաքանչյուր բժիշկ, թերապևտ, նևրոլոգ, ով ուզում է լինի, ով զբաղվում է հիվանդի արյան անոթներով, իր դեմ ունենա հիվանդի արյան անոթների վիճակը, ակնահատակը։ Առանց ակնահատակի մի օր իմ ապարատը չաշխատեց, ես ոնց որ
ռազմադաշտ դուրս եկած առանց զենքի զինվորել նեի։ Չէի իմանում ինչ անեմ։ Ոչինչ չգիտեի, հիվանդին ինչ նշանակեմ։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ մանրամասնեք, ես գիտեմ իհարկե հիպոթեզի հիմքում ինչեր են, բայց ինչու հենց ակնահատակը անոթները իմանալու համար։ Ակնահատակը միակ տեղն է, որտեղ առանց վիրահատելու մենք գլուխը բացելուց նոր տեսնում ենք արյունատարանոտ, վիրաբույժը տեսնում է որով այնը, ֆիզիոլոգները տեսնում են դա էքսպերիմենտների ժամանակ, իսկ մարդու, նորմալ ցանկացած մարդու մոտ արյունատար համակարգը տեսնելու համար միակ հարմար տեղը դա ակնահատակն է։ Ակնահատակը դիտում են արդեն 200 տարի, դիտում են։ Ես երբ որ ակնաբույժ էի, օրը 40 հիվանդի ակնահատակ էի դիտում, իսկ հիմա երևի ես 50,000-ից ավել ակնահատակի նկարել, ակնահատակը կարող ենք նկարել, ես դա եմ ասում։ Մի խոսքով գնացինք առաջ ակնահատակները նկարելու, բայց պարոն Խաչատրյան, մինչև ամփոփումը, հա, մեր ծրագրի եւ հասկանանք ինչ է ինչպես, դուք օրինակ թույլ կտայեք, որպեսզի ձեզ ներարկեն այդ հեղուկը կամ… Իմ տեսակետից ասենք խնդիրը ունի նաեւ հոգեբանական, պատմական հիմքեր, բոլոր ժամանակներում մարդը փորձել է իր կյանքը երկարացնել։ Կարող եմ ասել, որ որոշակի հաջողությունների ինչ-որ հասել են, և պատահական չի, որ չինական կայսրեր կային, որոնք մեկը մյուսի հետևից ապրում էին 115, 120, 125 տարի, այսինքն մշակված էր արդեն կենցաղը այն աստիճանի, որ կյանքի տևողությունը զգալիորեն գերազանցում էր տվյալ ժամանակաշրջանի, հատկապես միջին վիճակագրականը։ Այսօր, երբ որ մենք խոսում ենք, սա իմ համար մի այսպիսի ցուցանիշ է, որ ներկայիս աշխարհի հետ ինչ որտեղ մենք համահունչ ենք, որովհետև այսօրվա նանոտեխնոլոգիաների պայմաններում մենք մոտեցել ենք արդեն որակական անցումների, եւ ես մտածում եմ, որ Հայաստանը ընդհանրապես այդ մասին մտածողել անգամ չի լինի, այն որ մենք մոտեցել ենք որակական անցման մի փուլի, որը իր մեջ կրում է նաեւ ժամանակի պահանջարկը, որ ծերացող ազգերի համար այսօր կիրառական խնդիր է դարձել կյանքի աշխատունակ հատվածի ավելի տևական դարձնելը, երևի թե այս ամենը համաշխարհային որպես միտումներ ինչ որտեղ նաև արտահայտվել են Հայաստանում, բայց այստեղ ես ցանկանայի նաև զգուշացնել, էլի, որովհետև ես լավ հիշում եմ, որ Արյան փոխնայարկման ինստիտուտի տնօրենի ժամանակին, խորհրդային ժամանակների մասին է խոսքը, 20-ական թվականներին գտնում էր, որ երիտասարդ Արյան ներարկումը համեմատաբար ավելի տարեց մարդկանց մարմինների մեջ, զգալիորեն շտկում է նրանց առողջական վիճակը, բայց քանի որ Արյան փոխներարկման ամենայն մանրամասները դեռևս պարզված չէին, հենց ինքը ստացվեց, որ ինքնասպան եղավ ներարկելով իրեն Արյուն, որը չէր կարելի ներարկել, և փակեց իր կյանքի հնարավորությունը, մահացավ առանց իմանալու։ Այս տեսակետից, երբ որ մենք խոսում ենք մարդու վրա, իհարկե մարդու վրա էքսպերիմենտներ դնելը շատ դժվար է, և երևի անշնորհակալ գործ է, որովհետև այդտեղ խեղումներ կարող են լինել, ինչպես և կամայական էքսպերիմենտի ժամանակ, և ինչ որտեղ կարելի ասել, որ մեր կոլեգան զգալի քաջություն է դրսևորում, որ սեփական անձի վրա է դնում։ Ես միակ բանը, որ կարող եմ ասել, երևի թե զարգացած երկրներում դա կապիկների վրա են դնում այդ փորձերը, որոնք առավել մոտիկ են լինում մարդուն, բայց միևնույն ժամանակ խնդիր է, այերցոք կարելի է կանգնեցնել բիոլոգիական ժամացույցը, որը մեր մեջ ընթանում է, թե ոչ։ Մենք դեռևս ունենք երրորդ հատվածը, որտեղ մենք կներկայացնենք արդեն այլ մարդու, որը քիչ թե շատ գործնականում արդեն կարող է ապացուցել, կարճատև դադարից հետո անպայման մենք կշարունակենք այս եթերը։ Մեր բժիշկներն այսօր վտանգում են իրենց կյանքը, հաճախ որպեսզի կարողանան նոր դուռ բացել բժշկության ասպարեզում։ Պարոն Խաչատրյան, դուք ասում եք, որ սա ձեզ երիտասարդացնելու նպատակ չի հետապնդում, այլ… Սա տեսեք ինչու՞ է խնդիրը, մենք ամեն ինչ ուր ենք տալի երիտասարդանալու բանը, և կյանքի, ես իմ կյանքի մոլուցքի վրա, տեսեք, եթե ես կյանքը արժևոր էի, այն աստիճան, որ երիտասարդացնեմ, լավ ապրեմ, ֆիզիկական և պրոբլեմներ ընդհանրապես չկա և ոգեկան։ Խնդիրը նրանումն է, որ ես փորձ անելու նյութ չունեմ։ Սեուլում իմ զեկուցումից հետո, երբ որ էպիլեպսիա պաթոգենեզին հիպոթեզն առաջարկեցի Սեուլում, էլի համաշխարհային կոնգրես, և էպիլեպտոլոգներին զեկուցեցի, որ գիտեք ինչ, էպիլեպտիկ օջախը դա ռետիկուլար կորիզում կարող է լինել, և այն ինչ որ մենք անում ենք, միգուցե ճիշտ չենք անում, պետք է վերանայել։ Մոդերատորը հարցրեց ճապոնացիներով վիրաբույժ, լավ, ի՞նչ եք առաջարկում, ի՞նչ անենք, փորձ, միգուցե լաբորատորիաբան, ես ասացի, ես զեկուցել եմ մեր ֆիզիոլոգիայի ինստիտուտում, այնտեղ հնարավորություններ չկան կենդանների վրա փորձելու, մի անգամ մի շուն փորձեցի, լավ է, կենդանի թողեցի հազիվ բաց թվի, թե չէ խիղճ չկմնարին վրա, շան վրա փորձեցի փորձ անել, մարդու վրա փորձ անելու իրավունք չկա, էլով ա մնում, ում վրա անեմ, ինչ անեմ,
իմ վրա ես փորձ եմ կատարել, վտանգելով իմ կյանքը, որովհետև այդ ֆունկցիան կատարում է ստերիլ պայմաններում։ Այնտեղ մի փոքր ինֆեկցիա գնաց ուղեղ, իրեն ես գնա գնացել էր։ Ընդամենը մի փոքր աղաջուր երակից միացրեցի մի օրվա մեջ, այդ մենինգյալ երևույթներն անցան։ Այնտեղ ասեղը հագցնելու ձեզ չի կարողանում հագցնել, որովհետև չի երևում։ Ես երկրորդ գործողության ժամանակ, երբ որ հեղուկը թողեց, ես եկեմ, ես քնեցի, անջատվեցի։ Դա լրիվ փորձեր են, որոնք վտանգում են կյանքը, որ չի կարելի անել, բայց ես իմ վրա, դա ինքս եմ արել, ինձ վրա։ Սա կարող ենք ասել հնարավորության խնդրանք է, որպեսզի հասկանանք։ Սա բողոքի չիչա, վերջապես վերանայելու նեյրոգիտությունը։ Համեցեք, պրոֆեսոր։ Հնարավորություններ տալ աշխատելու։ Այն թեզիսը, որ առաջացնում է բժիշկ Խաչատրյանը, լավ է, եկեք փորձենք ուղիղ այս ծանր բոլոր պրոցեսները փոխենք, դա հեշտ չի և արագ չի կատարվի, բայց փորձել այդ մասին կարելի է, մտածել այդ ուղղությամբ կարելի է, ստեղծել նորագույն միջոցներ, նորագույն ուսումնասիրության միջոցներ, դա կարելի է, դա պետք է, Հայաստանում մենք չունենք բարձրագույն օրգան, որ կարողանում է ուղեղը ստուգել։ Մոսկվայում 3 հատ մեծ ինստիտուտ կա, մեզ մոտ ոչինչ չունենք, մենք պիտի հարց դնենք այդ ինստիտուտը ժամանակին ստեղծելու համար, մի ժամանակ։ Եվ վերջին ես ուզեի ասել, մեկ Վարդյան, Գոհար Շահսուարյան, համեցեք ձեր տեսակետը։ Նու ասեմ, որ ծերության պրոցեսում ժառանգականության դերը պարզված է, այն հստակ է և բավական է տեսնել, որ կենդանական աշխարհի տարբեր տեսակներ ունեն տարբեր կյանքի տևողություն, այսինքն ունենալով տարբեր ժառանգականություն, նրանք ունեն տարբեր կյանքի տևողություն, ինչը ինքնստինքյան ապացուցում է, որ կյանքի տևողությունը կապ ունի ժառանգականության հետ։ Դա ապացուցում են ևս մի քանի փաստեր, պարզված է, որ մոնոզիգոտ կամ մի ձվանի երկվորյակների կյանքի տևողությունը իրարից տարբերվում է ոչ ավելի, քան 3 տարի։ Ինչպես նաև կա վաղաժամ ծերացման հիվանդություն կամ սինդրոմ, որը կոչվում է պրոգերիա, շատ հազվադեպ հանդիպող, բայց շատ հետաքրքիր հիվանդություն է, երբ այդ անհատները ծերանում են 8-10 անգամ ավելի արագ, քան առողջ մարդիկ, և քանի որ պարզված է դրա ժառանգական ֆիլմ կա նկարահանած։ Եվ երեք Facebook-ում անգամ նկար կար և այդ հիվանդը լայքեր էր հավաքում, լի հետաքրքիր էր ինձ համար, որ տենց համանկավ ժամանակային առումով։ Եվ քանի որ պարզված են այդ պրոգերիա համախտանիշի ժառանգական հիմքերը, կարելի է վստահ ենթադրել, որ ցանկացած օրգանիզմի ծերացման պրոցեսում այդ բոլոր գործոնները նույնպես ունեն իրենց դերը։ Կան մի քանի տեսություններ, որոնք բացատրում են ծերացման պրոցեսի ժառանգական հիմքերը, դա տելոմերային տեսությունն է, տելոմերները այն հատվածներն են, որոնք պահպանում են մեր ժառանգական նյութը խրոմոսոմների վրա տեղադրված, և պարզված է, որ կյանքի ընթացքում որքան բջիջը կիսվում է, այնքան այդ հատվածները ավելի փոքրանում են, կրճատվում են և ի վերջո սպառվելով բջիջը դադարում է կիսվել։ Եվ այդ կիսվելու թիվը կոչվում է Hayflick-ի լիմիտ, և պարզված է, որ մարդու մարմնական սոմատիկ բջիջների համար, ֆիբրոբլաստների համար, այն կազմում է 50-ից 60. Նրանից հետո բջիջը դադարում է գոյություն ունենալ և միանում է մի մեխանիզմ կամ երկրորդ տեսությունը, ապոպտոզի կամ ծրագրավորված բջջային մահի տեսությունը, երբ բջիջը ինքը իրեն ոչնչացնում, այսպես ասած, ինքնասպանություն է գործում։ Նու մնացած տեսությունները շատ ավելի բարդ են, ես չէի ուզենա։ Բացի դրանից մենք ցավոք սրտի այդքան ժամանակ չունենք, մենք ուղղակի կիսում ենք, ինչով ա ղեկավարվում, ով ա ղեկավարում։ Ուղեղը։ Ես դա եմ ասում։ Ավելի շուտ ոչ միայն մոլեկուլար, հոսանք դրա գեները իրենք են ղեկավարում։ Չէ, դրանք դա դեռ վիճելի են, դա վիճելի, հա, չխորանանք, որ դա իրոքսագիտական բան չի, գիտական բանավե չի, հարցուրը սա չէ, գենետիկ խնդիր, մի գուցե խորանանք, որ ինքնա ղեկավարում կա գեների կողմից։ Շնորհակալություն, ասեք մի ռոպետ, գենետիկ։ Ես էլ կուզենայի ավելացնել իմ կողմից, որ եթե մենք ուղեղը դիտենք որպես միայն ակումուլյատոր, շատ բաներ չեն կարող բացատրել։ Մեր ամբողջ կյանքը նաև խոսքի հետ կապված ազդեցություն ունի, մարդու խոսքը կարող է և դեղ լինել։ Պրոֆեսորը հենց դա նշեց առաջինը։ Այո, խոսքը ամենամեծ ազդակն է ուղեղի համար։
թե խոսքը ինչ մեխանիզմով է ազդում, այ դա էլ ճիշտ է, բացատրել դա էլի բիոքիմիական մեխանիզմներով բացատրել հնարավոր է, բայց մինչև վերջ հնարավոր չէ բացատրել։ Եվ այդ առումով ես գտնում եմ, որ եթե մենք մարդուն պետք է մարդու միջից անել բացասական մտքերը, որոնք խանգարում են իրեն առաջ գնալու, ասենք, ես ոչ մի բանի պիտանի չեմ, ես կորցրել եմ իմ երիտասարդությունը եւ այլն եւ այլն, եթե մեծ մարդիկ իրենց բացասական մտքերի հետ աշխատեն, հոգեբանները, ψυχոթերապևտները, իրանք կբացահայտեն իրանք մեջ նոր ուժեր, նոր հնարավորություններ եւ իրանք կարողանան այդ նոր ձևով ապրել իրենց ծերությունը։ Շնորհակալություն, պարոն Ոսկանյան։ Միայն կխնդրեմ հակիրճել, ես ասեմ, որ ինստիտուտ մենք ունենք, ֆիզիոլոգիա ինստիտուտ, բավական զարգացած բան, բայց այնտեղ նեյրոֆիզիկա, ես հա դա ասեմ, որպեսզի ոթե կա լավ ինստիտուտ, լավ զարգացած, բայց մեր խնդրանքը այլա, մեր Սուրենգյանի չէ, նևրոլոգիայի եւ նեյրովիրաբուժության ինստիտուտի մասին ախոսքը, դա կարող է հետազոտել այն ծավալը, ինչ որ առաջարկվում են իմ 40 տարվա մեջ ստեղծված հիպոթեզների մեջ, իսկ ուղեղ որպես ուղեղ այդպեսի օրգան չկա, ուղեղը դա իր մեջ ներառում է բազմաթիվ ֆունկցիաներով տարբեր համակարգեր, նրանց միավորում է միայն մեկ բան՝ նյարդային հիսվածքը, ուրիշ ոչինչ, իսկ նրանք բոլորովին տարբեր են, 100 հատ ակումուլատոր ունենք, ներողություն։ Շնորհակալություն, ասեք պարոն Ոսկանյան։ Պարոն Խաչատրյանը ունի որոշակի հիպոթեզ եւ նա ասում է, ես ունեմ հիպոթեզ, եկեք բոլորս զբաղվենք այդ հիպոթեզով։ Տվեք հնարավորություն զբաղվելու։ Դե գիտեք ինչ, հիմա ես ձեզ ասեմ, ես իբրև գիտնական, որ 40 տարվա գիտնական եմ, բազմաթիվ հիպոթեզներ եմ առաջ քաշել, ստուգել եմ էքսպերիմենտալ եղանակով, հերքել եմ կամ համոզվել եմ, անցել եմ առաջ հաջորդ հիպոթեզը եւ ամբողջ գիտնականի կյանքը։ Հիմա եթե ամեն գիտնական, որը հիպոթեզ ունի, ասի գիտեք ինչ, ես հիպոթեզ ունեմ, դե ինձ մի հատ ինստիտուտ տվեք, որ ես աշխատեմ, դա հավանաբար ճիշտ չի, պետք է ուղակի գտնել այն, ասպես ասած, միջավայրը, որտեղ կարելի է սկսել այդ հետազոտությունը, եւ եթե գիտական հասարակայնությունը կհետաքրքրվի դրանով, դա կարող է ստանալ զարգացում։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Եկ նախ պետք է ասեմ, որ այդ երբ որ մենք շատ շեշտ է դնում ենք հոգեբանների վրա, ես ենքան էլ դրան կողմնակից չեմ, եթե մարդու մոտ առաջացան խնդիրներ, եթե առաջացան անկախ ողբերգական իրավիճակներ, պետք է գնալ հոգեբանի մոտ եւ փորձել լուծել այդ խնդիրները, վերածել այդ ամենը պոզիտիվի, որովհետեւ իմ խորին համոզվում եմ, որ ունեցած ողջ մշակույթը արդյունքն է այդ ներքին բախումների, ներքին ողբերգությունների, եւ ինչ կլներ, որ ասենք, եթե ասենք խոշորագույն պոետները այդ իրենց հոգեոր ճգնաժամի մեջ, որոնք ստեղծագործում էին ֆանտաստիկ գագաթներ գործերի, գնային հոգեբանի մոտ եւ նա հաներ այդ վիճակից այդ մարդկանց, այդ առումով մենք ունենայինք իրականում ամլված հասարակություն, իսկ ինչ վերաբերում է ուղեղին, իհարկե երևի թե նրա հատկանիշները համատար ավելի սակավ են ուսումնասիրվում ժամանակային առումով, որովհետև եթե չեմ սխալվում, ուղղակի առաջին էքսպերիմենտները, որքան էլ անմարդկային լինեն, դրված են եղել համակենտրոնացման ճամբարներում ուսումնասիրելու բաժինները, հատվածները, ֆունկցիոնալ կապերը եւ այլն եւ այլն, եւ այսօր ես նույնիսկ անդրադառնում եմ, որ կան շատ ավելի երևի թե մեծ ներդրումներով ծրագրեր, իսկ Հայաստանում ունենալ, ասենք, մի որևէ ծրագիր, որը ինչ որ չափով համաունչ լինի ժամանակին, երևի թե պոզիտիվ է, բայց չմոռանանք, որ ես նույնիսկ եմ կրկնում, էլի մարդկային նյութի վրա դրվող բոլոր տեսակի էքսպերիմենտները իրենց մեջ կրում են այդ խորը վտանգը, որովհետև ինչ է այդ գիտություն ասածը, միևնույն նախադրյալների պահպանման պայմաններում միևնույն արդյունքի ստացումն է, որը բավականին բարդ բան է ինքը բժշկության մեջ, առավել ևս, երբ որ կապված է, ասենք, ուղեղի հետ եւ նրա վրա ուղակի ազդեցության խնդիր կա այդտեղ։ Շատ շնորհակալություն, Խաչատուր։ Իմ մոտ նստ պարարությունն է ստեղծում, որ եթե համեմատենք մեր ուղեղը երաժշտության հետ, պարոն Խաչատրյանը ասում է, նայեք, երաժշտության մեջ կա դո, ռե, մի, ֆա, սո, լա նոտաները, քանի որ նոտաները ես ասում եմ սրանք են, ուրեմն կարող ենք ասենք, որ ես հայտնաբերել եմ բոլոր երաժշտությունների գաղտնիքը։ Իրականում ինձ թվում է, որ ինքը ոչ միայն այդ նոտաների մեխանիկական գումարն է մեր ուղեղը, շատ ավելին է եւ անկրկնելի է, յուրաքանչյուրից մոտ յուրահատուկ է, եւ այստեղ մի բան կա, որ միշտ մեր մեջ կրում ենք մենք մահվան առաջ անօգնականության եւ մահվանը մի տեսակ կարծես դիմագրավելու այդ վախը, ասեմ, թե տրավմայի անընդունելի լինելու հարցը, եւ ես ուզում եմ ուղղակի ձեզ առաջարկեմ սեփական փորձից, ես ունեի հիպոթեզ, որը պետքա ստուգեի, չգիտեի ինչ անեմ, շատ դրդեր ծեծեց, հետո վերջի վերջո կարողացա այդ հիպոթեզը ձևակերպեմ ծրագրի տեսքով,
Եվ հիմա այդ ծրագիրը մենք իրականացնում ենք։ Մենք անկախ մեր խոսելուց արտասահմանից գործը գնում ես։ Ուզում եմ, որ մեր մոտ Հայաստանում արվի, եւ ոչ թե ես ֆիզիոլոգիայի կենտրոն, այլ նեյրովիրաբուժության կենտրոն, նեվրոլոգիա, նեյրովիրաբուժության, որտեղ կլինի մի լաբորատորիա, որ կենդանների վրա կարողանանք մենք այս հիպոթեզները ստուգել։ Իսկ հիպոթեզի իմաստը գիտեք որն է։ Ռեֆլեքսի ուսմունքը, ուսմունք, այդ հիպոթեզ չի, տեսություն չի, ուսմունքը, որի վրա հենված է նեյրոգիտությունը, ես ասում եմ, ռեֆլեքսի ուսմունքը, դա փուչիկա, եւ դա առաջինը ասել է Պավլովը։ Դրա համար մենք էպիլեպսիա օջախը գտնում ենք Մանենգալի կեղևում, նեվրոզի օջախը Մանենգալի հոգեբանական սոցիալական ասպարեզներում։ Վերանայենք ամեն ինչը նեյրոգիտության մեջ։ Ցավոք սրտի, մենք վաղուց արդեն սպառել ենք մեզ տրված ժամանակային իրավունքը։ Միակ կոնկրետ հարցը, որ ուզում եմ ձեզ տալ, բացի ձեզնից, պարոն Խաչատրյան, եղել է որևէ մեկը, ում կարողացել եք ներարկել կամ այդ Գորայկը, որի անունը ես հիմա չեմ տալիս, աներս, որ հիմա 88 տարեկան է, մի քանի, մի 10 տարի առաջ բավական ծանր վիճակում կոմայի մեջ ինսուլտով բերել եմ տունը, բուժել, ուղարկել եմ, հիմա այդ մարդը շատ ակտիվ, ժիր իր համար վազվզում է, վերջից հրեսքում իրան արեցի, երրորդ անգամ ուղարկեցի տուն, հորս, հայրիկիս, մայրիկիս չէ, երկուսն էլ իրար հետ, պապան 87 տարեկան է, անտառներում ենք անա մանգալի ինժիներ է եղել Քաջարանում, այդ անտառներից է, էլիքսիրից չէ, չէ, ընկնում բողնաշարը կոտրում է, բերում, բուժում ենք, նորից ծառերից, տոյս ակտիվ է ֆիզիկապես։ Պարոն Խաչատրյան, քանի որ դուք նշեցիք ձեր աներոջ պահը, նա 88 տարեկան է, նորից հիշեցնենք, եւ Շամշադինի Բերդ գյուղում է այժմ գտնվում, մեր լրագրողը կարողացել է կապվել նրա հետ հեռախոսով։ Ես առաջարկում եմ այս պահին լսել զանգը, տեսնել ինչ առողջական վիճակում է տվյալ անձնավորությունը, համեցեք։ Պարոն Այդինյան, գրեթե 1 շաբաթ առաջ պարոն Խաչատրյանը ներարկում է կատարել։ Այո, պարոն Այդինյան, ինչու որոշեցիք գնալ այդ քայլին։ Գիտեք ինչ, ես հայրենական պատերազմի առաջ խմբի հաշման թեմ եմ, ես միայն ցանկանամ, որ ոչ մի բան հարստություն չունենամ, ոչ մի բան, միայն թերողշուն ունենամ։ Ես մարդին ծրսկետ բավականը, ես զգում եմ, որ ինչ-որ թարմություն եմ մտելին մեջ։ Արդեն նկատելի է այդ թարմությունը։ Այո, ես մի նկատում եմ, մոտավորապես մի 10 օրա, թե ինչքան առաջ անցակացել։ Այո, ես զգում եմ, որ արդեն ինչ-որ լավ եմ զգում ինձ։ Այո, պարոն Ադինյան, իսկ մտավախություն չկար, որ ինչ-որ առողջական այլ խնդիրներ կառաջանան։ Ես բժշկությունից ազդեցիան չեմ հասկանում, բայց հարցը նրան մավոր է, էլ ինչ-որ զգում եմ, ես էն եմ ասում, ես չէ, վատը ինչ-որ կան խաբուշակում ես չունեի։ Իսկ վստահություն կար պարոն Խաչատրյանի նկատմամբ, որ գնացիք այդ քայլին, այնուամենայնիվ բժշկական միջամտություն էր եւ հնարավոր էր, որ աստված ոչանի այլ խնդիրներ առաջանային։ Ադրիդան, գիտեք, եթե թեման գուցե վստահ չես, բայց ռիսկի ես դիմում, չէ՞։ Իմի, ես այդ մարդը նկատմամբ հարգանք տածեցի, վստահություն տածեցի եւ ստացվեց, որ նրա այդ բանը ներարկում էին, թմար բավականին դրական արդյունք տվեց։ Շնորհակալություն, համենայն դեպս մենք պարոն Այդինյանին միշտ մաղթում ենք առողջություն, ոնց հասկացա, երկրորդ անգամ ենք ամուսնացնելու, երրորդ։ Ամուսնանալ չէ, երկրորդ։ Եթե զոքանցել էր շատ առողջ կնդր, բախտաբար կրծքի օրուցքից գնաց, ափսոս, այդ դրա դեմ մենք մենք այսօր փորձում ենք ուղղակի բարձրաձայնել այս երևույթը, եւ շնորհակալություն ես անձամբ ուզում եմ հայտնել միայն մի բանի համար հաստատ, օգտագործելու, այդքան ճկունորեն օգտագործելու ժամանակակից տեխնոլոգիաները, որոնցով մենք կարողացանք բարձրաձայնել այս թեման։ Միայն այդ, եւ ուզում եմ ասել, գուցե շատերը չգիտեն, Մայակովսկին երբ մահացավ, գիտենք ինչ վաղ հասակում նա մահացավ,
նրա քչերը գիտեն, որ նրա մարմինը թաղվեց, բայց ուղեղը այդպես էլ չհասավ իր մարմնին, որովհետև այն փորձարկումների լուրջ առիթ հանդիսացավ, եւ Գերմանիայից հրավիրվեց հետագայում նաեւ մասնագետ, որը կտոր առ կտոր կտրտելով փորձել էր այդ ուղեղը ուսումնասիրել, եւ այդ նույն պատվին արժանացան նաեւ շատ լուրջ քաղաքական գործիչների ուղեղներ, բայց այնինչ առեղծված է դեռևս մնում է առեղծված։ Ավարտելով այսօրվա եթերը, կասեմ, Մահատմա Գանդին ասում էր. Սկզբում քեզ արհամարում են, հետո քեզ վրա ծիծաղում են, հետո քո դեմ պայքարում են, իսկ հետո քեզ ընդունում են, այսինքն դու հաղթում ես։ Կան երևույթներ, որոնք ընդունվում են ծափահարություններով միանգամից, կան երևույթներ, որոնք ծափահարություններով էլ ավարտվում են։ Մենք բոլոր հնարավոր էքսպերիմենտներին մաղթում ենք հաջողություն, միայն մի բան հիշեցնելով, որ մարդկային գործոնը կարևոր է, եւ յուրաքանչյուր բժշկական էքսպերիմենտ կապ ունի մարդու առողջության ու մարդու կյանքի հետ, այնպես որ բոլորիս ապահովություն ու առողջություն ձեզ առաջխաղացում ձեր գաղափարների մեջ, իսկ իմ հյուրերին հատուկ շնորհակալություն այսօր ներկա գտնվելու համար։ Մարդկային գործոններ եթերում։